Rafa, en Karakocer. Yesem aren. Na, uzumei karenin veratsnei. Aha, otens pinai, nerveres chdimatsav. Նրվերոտ չդիմացավ, հա? Սարա, բացատրի են, Սար։ Տատ, ինչ բացատրա, ես կեզ ասեցի, չէ, ուղակի ման էի գալիս, բոսնելու էի դուրս եկել։ Սարա, բացատրի են, Սար, ես կեզ բացատրելու բան չունեմ, ասեցի, չէ, ընդամենը դուրս է եկել ման գալու։ Սար, տատ, լալանդավա, դու աշխատի իր հետ մի քիչ փափուկ լինել լավ, դենց ավելի լավ կլինի։ Հովանես, ուրախ եմ, ուրախ եմ։ Ճիշտն ասած ձեր գյուղում մարդ եմ փնտրում։ Եվ ո՞ւմ։ Մովսեսին, գյուղապետին։ Մովսեսին։ Ուրեմն լուրջ գործով եք եկել այստեղ։ Առաջարկում եմ անցնենք ինձ մոտ, այնտեղ կխոսենք։ Ու ամենակարևորը, անենց ես անում, որ դրա մասին ոչ ոք ոչ մի բան չկասկածի։ Թե չէ, Աստված չտա, հանկարծ ինչ-որ տեղ բերանդ բացես, գիտես չէ, ինչ կլինի։ Տանը տեղը գիտե։ Ես էլ վերցրա։ Այո լսում եմ, այո գործի եմ։ Կարեն, մի քանի բանկա, որի մասին կուզենայի հենց հիմա խոսենք, հնացած թեմաները կարող ենք հետագայում կնարկեն։ Ես մոտակայքում եմ, կարող եմ մոտանալ։ Լավ, երևի ճիշտ կլինի հիմա հանդիպենք, դու կգաք ինձ մոտ։ Լավ, ուրեմն կսպասեմ։
Ասպես ինչ գործ ունես ես Իվանին մոտ։ Դե ես սոր հերթապահում ես։ Դա գիտեմ, ասում կոնկրետ այս Իվանդի մոտ ինչ գործ ունես։ Եկել ես դուք գիտեսնեի դրա մոտ ամեն ինչ կարքին է թե ոչ։ Ես չեմ զգուշացել, որ ինքնագործունեությամբ չզբաղվես։ Եվ այստեղ կմտնես մենակ իմ կարգադրությամբ, երբ որ ես ինչ-որ կոնկրետ հանձնարարություն տամ քեզ։ Սա հատուկ դեր կա, կարեն կա պետք է կգնեմ։ Լավ, հասկացա։ Ազատ ես։ Հասկանում եմ, թե ինչ եք ուզում ասել, չենք կարող ժամանակը հետ տալ, բայց կարող ենք ունեք անել այնպես, որ մեր արարքների հետևանքները կանխենք, այդպես չէ։ Երևի այդպես է, բայց ոչ միշտ։ Գիտես, հաճախ մենք ինչ-որ բան ենք անում ուրիշի համար, մեզ այդպես է թվում, թե ուրիշի համար բան ենք անում, չգիտակցելով, որ ուղղակի փորձում ենք մեր խիղճը հանգստացնել։ Այդպես էլ չասացիր, Մովսեսի հետ ինչ գործ ունես։ Ուզում եմ տեսնեմ, հետը խոսելու բանն եմ։ Դժվար թե դա քեզ հաջողվի։ Ինչու՞։ Մովսեսը հիվանդանոցում է, ծանր վիրահատությունից հետո դեռ ուշքի չի եկել։ Ինչ վիրահատություն։ Գրակել են Մովսեսի վրա, վիրավորել։ Ով։ Դեռ պարզ չի։ Բա Եվայի հարցը ո՞նց է լինելը։ Դու լավ էլ տեղեկացված ես։ Որտեղից գիտես Եվայի մասին։ Այո, գիտեմ։ Գիտեմ, որ Մովսեսը պատրաստվում էր Եվային արտասահմանում բուժման տանել։ Բանն այն է, որ գիտեմ, թե ոնց օգնենք Եվային։ Հետաքրքիր է։ Հատուկ վարժություններ կան մեր մարտարվեստում, որ կարողանում ենք մարդկանց մարմնի մասերը վերականգնել վարժությունների շնորհիվ։ Այո։ Ու իմ սենսեյը, իմ ուսուցիչը, խնդրել եմ, որ մարզվի իր հետ, ու վստահ եմ, որ կոգնի, միջև վիրահատությունը անպայման մի օգուտ կտա։ Համոզված ես դրանում։ Պետք է փորձել, ուղղակի ինձ պետք է ծնողների համաձայնությունը։ Լավ, լավ, ես կմտածեմ ու կխոսեմ Լիլիթի հետ։ Շատ շնորհակալ եմ, դա ինձ համար շատ կարևոր է։ Մեզ բոլորիս համար է դա կարևոր դարձել հիմա, տարբեր պատճառներով, ամեն մեկս մեր ճանապարհով եկել, հասել ենք այստեղ, հետաքրքիր է, Եվայի մայրը, Լիլիթը, ինչ-որ չափով պատճառ դարձավ, որ ես հիմա այստեղ եմ, այս յուղում։ Ինչպես, ես գիտեի դուք տեղացի եք, եկեղեցական։ Չէ, ես ուշ եմ եկել եկեղեցի, քաղաքում էի ապրում, 20-22 տարի առաջ 90-ականների սկզբին, ընկերներով գործ էինք դրել, հաջողվել էր,
Այն ժամանակ ամեն մեկս տարբեր ճանապարհներ էինք օգտագործում մեր նպատակին հասնելու համար։ Իհարկե ոչ միշտ արդար։ Ծանոթ իրավիճակը։ Հետո, հետո ինչ եղավ։ Հետո։ Հետո Մովսեսն ու իմ մյուս ընկերները, Կարեն Սամուելսները, իմացա, որ Ղարաբաղում են, կռվում են, ու ես գնացի նրանց հետևից։ Մի խոսքով, իմիջայլոց Մովսեսը Լիլիթին առաջին անգամ այնտեղ գտավ, պատերազմի ժամանակ։ Լիլիթը դեռ փոքրիկ արջնակ էր, պատերազմ էր, ծնողները, հարազատները Լիլիթի զոհվել էին բոլորը, մնացել էր մենակ։ Ասես հիմա էլ աչքիս առաջ է այդ պատկերը։ Ավերված, դատարկ գյուղ ու ճանապարհին կանգնած մի փոքրիկ աղջնակ լացելիս։ Ու այդ ժամանակ էլ ես մտածեցի, որ պետք է փոխեմ կյանքս։ Որոշեցի, ինչ էլ որ լինի, պիտի փոխեմ։ Չգիտեի դեռ ինչ ձևով, ինչպես, պատասխանը ինքն իրեն եկավ։ Այդ օրը Շնամին անընդհատ գրոհում էր, մենք էլ հայտնվել էինք գնդակոծման զոնայում, փորձում էինք ամեն մեկս թաքնվել, ինչպես կարող ենք, մինչև այդ ամենը վերջանա։ Ես թաքնվեցի եկեղեցում, ու ասես հրաշք էր, ոչ մի արկ չկպավ այդ եկեղեցում։ Կարծում եք, Աստված ձեզ նշան արեց։ Կարծում եմ, Աստված օգնեց ինձ հետագա անելիք սիմանալով ես աշխարհը։ Ինչու այս ամեն ինձ պատմեցիք Ձեր հայր։ Հասկանում ես, Հովհաննես, երբ երկու մարդ հանդիպում են, դա պատահականություն չէ։ Աստված ինքն է հնարավորություն ստեղծում մարդկանց համար հանդիպելու միմյանց ու կիսելու ինչ որ ունեն։ Ես ունեմ իմ պատմությունը, դու քոնը։ Ամեն մեկիս մեկ պատմության մեջ մի ճշմարտություն կա, մի խորուրդ։ Պետք է սովորենք դա լսել։ Հա, մի բան էլ ասեմ, Մովսեսը Եվայի հայրը չէ։ Իսկ ով է հայրը։ Նա մինչև Եվայի ծնվելը լքել էր Լիլիթին, թողել գնացել, տեղեկություն չունեմ, թե որտեղ է։ Դե լավ, ուշ է արդեն։ Հա, իսկապես, ես էլ ձեզ հոգնացրեցի երևի, ես գնամ, կներեք դրա։ Չէ, նստի, ուր ես գնալու, հիմա ես ժամին դժվար թե կարողանաս քաղաքացնել, կգիշեր ես էստեղ, վաղն առավոտյան կգնաս ուր, որ պետք է։ Չէ, անհարմար է, առանց էդ էլ ձեզ երևի ձեր համբերությունը չարաշահեցի։ Հնարավոր չէ չարաշահել այն, ինչ քեզ են տալիս հոժարական։ Կմնաս, Հովհաննես, կմտածես, իսկ նոր տեղը մարդ ավելի լավ է մտածում, ավելի ճիշտ։ Շնորհակալ եմ։ Այստեղ քեզ հարմար կլինի քնելու համար։ Մի անհանգստացեք։ Չէ, հիմա ես անգոհ